Բարև ձեզ։ Մեդիա կենտրոնի հետ համագործակցությամբ ամեկ պլյուսի եթերում սկսում ենք հարցազրույցների շարք, խորագիրը հարցեր ցպահանջ։ Հաղորդումների ընթացքում քննարկելու ենք հարցեր, որոնք շատ կարևոր են, եւ այդ հարցերի պատասխանները ակնկալելու ենք նրանցից, ովքեր պատասխանատու լինելու հայտ են ներկայացրել եւ պատրաստվում են հունիսի 20-ին մասնակցել արտահերթ խորհրդարանական ընտրություններին։ Այսօրվա մեր զրուցակիցը Լուսավոր Հայաստան խմբակցության, Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուքյանն է։ Բարև ձեզ, պարոն Մարուքյան։ Գիտենք, որ մայիսի 26-ը այն օրն է, երբ ընտրություններին մասնակից քաղաքական ուժերը պետք է ընտրացուցակներ ներկայացնեն կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Կուզեի, որ մի փոքր ներկայացնեք ձեր ընտրացուցակի ներուժը։ Մեր ընտրացուցակը կառուցված է Լուսավոր Հայաստան կուսակցության մարդկային ռեսուրսների վրա, եւ նաեւ մենք բաց կոչ ենք արել, որ կարող են մեզ միանալ մարդիկ, խոսքը գնում է մասնագետների մասին, ակադեմիական դաշտից, լրատվական դաշտից, ՀԿ սեկտորից, փոքր ու միջին բիզնեսից, գյուղատնտեսության ոլորտից, տեղեկատվական տեխնոլոգիաների բնագավառից, եւ այս բոլոր բնագավառներից մեզ մոտ ներառված մարդիկ կան, որոնք ապակհաղաղական մարդիկ են, ուղղակի իրենք իրենց ոլորտների հաջողության պատմություններն են, հաջողակ մարդիկ են, եւ նրանք մեզ պետք են իրենց գիտելիքներն ու հմտությունները մեր պետականաշինության գործում կիրառելու համար։ Այսինքն մենք չենք արել դաշինքներ, մեր մեջ չենք ներառել ուսակցություններ, գնում ենք Լուսավոր Հայաստան կուսակցության ռեսուրսներով, այսինքն մեր մարդկանցով, որտեղ բավականին շատ են եւ շատ բարդ արարք։ Պարոն Մարուքյան, խմբակցությունը այսօրվա ի՞նչ մասով է ներկայացված լինելու նոր ցուցակում։ Խմբակցությունը ներկայացված է ամբողջությամբ, մեծ մասամբ, գրեթե մեծ մասամբ։ Ասացիք, որ կուսակցության ներուժը մարդկային ռեսուրսն է, ֆինանսական ռեսուրսն է, ի՞նչ վիճակում է, ի՞նչ ունեք։ Ֆինանսական։ Գիտենք, որ օլիգարխներ չեն լինելու ձեր ցուցակում։ Չի եղել երբեք, չէլ կարող լինել։ Ֆինանսական ռեսուրսը մենք միշտ է զեով ենք լցում։ Օրինակ պատկերացնենք, ցուցակը կազմված է 120 հոգուց, հա՞, կամ 160 հոգուց, եթե չեմ սխալվում, օրենքով 160 մարդ կարող են ներկայացնել։ Յուրաքանչյուր ցուցակում ներգրաված տեխնացու, որտեղ վերջինաշխ ցուցակի ծրագրում մարդիկ դառնում են տեխնացուներ, ներդրում է անում։ Ավելի առաջնային համարների տեխնացուները ավելի մեծ ներդրում, ավելի հետ, ավելի քիչ, կամ կարող է ներդրումը լինի նաև աշխատանքով։ Օրինակ, մեկը իր մեքենան է դնում ծառայության մեջ, մյուսը տարածքն է դնում որպես նախընտրական շտաբ, մյուսը գումար է ներդրում։ Հետո հետ են վերադարձվում։ Չէ, ոնց կարող է վերադարձվեն։ Այդ ամեն ինչը ներադրվում, որ մեր կուսակցությունը լինի անկախ եւ ազատ։ Այդ մենք կարող ենք գտնել ինչ-որ մի օլիգարխի, որը մեզ կֆինանսավորի։ Բայց մենք բոլորս օլիգարխները չեն գալիս ձեզ մոտ, թե դուք չեք ուզում, որ լինեն նրանք ծերծուցակ։ Բայց կան օլիգարխներ, որոնք հույսեր են կապում, որ Լուսավոր Հայաստանը կհայտնվի խորհրդարանում եւ արժի մտնել ԼՀԿ-ի ցուցակ։ Քանի որ եղել են միշտ հետարկություններ մեզ միանալու կամ մեր ցուցակով մասնակցելու, կասկած չի եղել, որ մենք հաջողություն չենք ունենա, այսինքն այդ առումով այդ հարցը չենք քննարկել, բայց նաև մեր սկզբունքային եւ արժեքային հենք այնպիսին է, եթե մենք մի բան ասել ենք, այդ բանը պահելու ենք։ Հիմա տեսեք, իշխանությունը ինչ է ասել, ասել է բիզնեսը եւ քաղաքականությունը մենք տանջատելու ենք հեղափոխությունից հետո, չէ՞։ Եղել է հեղափոխություն եւ բիզնեսն ու քաղաքականությունը իբր թե 6-րդ գումարման ազգային ժողովում տանջատվեց, կներեք 7-րդ։ Հիմա մենք տեսնում ենք քաղաքացիական պայմանագրի կուսակցության ցուցակը արդեն, որտեղ կան հստակ խոշոր մեծ գործարարներ եւ եթե ոչ օլիգարխներ, հա, եւ այս իմաստով ամեն մի սկզբունք, երբ որ հայտարարվում է մի արժեք, որը ներադրվում, մարդիկ ջաջախելով յետընթաց գնում են։ Մենք չունենք դա, որ մենք ասում ենք բիզնեսն ու քաղաքականությունը անհամատեղելի են, ուրեմն անհամատեղելի։ Այնուամենայնիվ, պարոն Մարուքյան, օլիգարխը ընտրացուցակում պլյուս է թե մինուս է կուսակցության եւ ցուցակի համար։ Մերկանտիլ շահերի տեսանկյունից պլյուս է, այսինքն օլիգարխին ինչու են ներգրավում ցուցակում, որ իր փողը ներդնի իրենց համար, ծառայեցնի, իր մարդկային ռեսուրսները ներդնի իրենց համար, ծառայեցնի, բայց պարզա չէ, որ հետո մեր պետության քթից են բերում այդ օլիգարխները, երբ որ հայտնվում են խորհրդանում, եւ մենք դա տեսել ենք շուրջ 20-25 տարի։ Պարոն Մարուքյան, Լուսավոր Հայաստանը նախընտրական շրջանում դաշինք կազմելու փորձ ունի, ունեցել է։ Այո։ Հիմա առանց դաշինքի է գնում, մինչդեռ կան դաշտում քաղաքական ուժեր, որոնց հետ այդ փորձառությունը կա համագործակցելու։
Մենակ ինչու է գնում։ Որովհետև Լուսավոր Հայաստանը ինքնաբավ ուժ է եւ դաշինք կազմելը ինքնանպատակ չէ, այսինքն դու դաշինք ինչու ես կազմում։ Օրինակ ժամանակին դաշինք են կազմել հույսով, որ ավելի մեծ կլինեն շանսերը խորհրդարան անցնելու։ Ոչ, հույսով, որ իշխանությունը այնպիսի մի ռեժիմ էր այն ժամանակ, որի դեմ պայքարի համար պետք էր ընդդիմությունը կոնսոլիդանա։ Կար նման օրակարգ եւ ընդդիմությունը կոնսոլիդացավ, ստեղծեց ելք դաշինք։ Այսօր մենք այդ իրողությունների մեջ չենք։ Հիմա ընդդիմության կոնսոլիդացիայի կարիք չունի։ Գաղափարական համատեքստում միգուցե կա, բայց օրինակ տեսեք, եթե կուսակցությունը ինքը կայացած կուսակցությունն է, դու անում ես դաշինք, որոնք միշտ փխրուն են, քեսից քանդվում են, ներքին խնդիրներ են առաջանում, կարգապահությունը այնպես ինչ-ինչպեսին կուսակցությունն է լինում, որոշումների կայացման օպերատիվությունը օպերատիվ չէ, այսինքն որոշում պետք է կայացնենք, դաշինքի խորհուրդը պետք է ավակվի, պետք է ասենք կուսակցության պարագայում կուսակցության խորհուրդ, կուսակցության նախագահ, դաշինքի պարագայում երկու մարմին, եթե երեք կուսակցություն են, երեք մարմին, ժամանակը շատ կարճ է, քաղաքականության մեջ իրավիճակներ կան, որ պետք է դու արագ որոշումներ կայացնես եւ արագ այդ ձկանը քաշես, այդ կրակելուց։ Պարոն Մարուքյան, կանխատեսումները լավ բան չեն, այդպես շնորհակալ գործ չէ, այսպես ասում են, բայց այնուամենայնիվ դուք լինելու եք նոր խորհրդարանում եւ ի՞նչ հարաբերակցությամբ, ի՞նչ ներկայացվածություն եք ունենալու կարծում եք։ Գիտեք, ես չեմ որոշում մենք լինելու ենք թե ոչ, ժողովուրդն է որոշում։ Մեր շփումներն ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ մենք լինելու ենք։ Ի՞նչ հարաբերակցությամբ, դա մի քիչ դժվար է ասել, ակնհայտ է, որ այս անգամ, քանի որ իշխանությունը ստացել է 73% ձայն, հետաբար սահմանադրական մեծամասնությունից անդին ավելին էր ստացել, ըստ սահմանադրական օրենքի, արժեկանունակարգ եւ ընտրական օրենսգրքի, երկու այլ ընդդիմադիր խմբակցությունները ստացան բոնուսներ, այսինքն մենք պիտի ստանային 7 մանդատ, ստացանք 18 մանդատ, ԲՀԿ-ն պիտի ստանար 9 մանդատ, ստացել 7 մանդատ կստանաք, այսինքն ստացել է 26 մանդատ, դե 7 մանդատ անպայման կստանան, 7 մանդատը 5%-ի շեմի պարագայում կստանան բոլոր ուժերը, եթե անցնեն 7 մանդատի հարցը, ուզում եմ ասել, որ բոնուս չի լինելու, բայց եւ նույն ժամանակ խորհրդանն է փոքր լինելու, այլ չի լինելու 132 պատգամավորած խորհրդան, ինչը շատ լավ է, դե դրա հեղափոխության արդյունք էր եւ այն իրավակարգավորումների, որ գրվել էր այսպես կոչված ընտրություններից հետո, խորհրդարանում հայտնվելուց հետո որ ուժերի հետ եք բացառում համագործակցությունը։ Մենք դրա մասին հստակ ասել ենք, որ եթե մենք ուզենայինք, որ Նիկոլ Փաշինյանը շարունակեր մնալ վարչապետ, մենք հիմա էլ, այսինքն մինչև այս ընտրությունները, կարիք չենք տեսնի ընտրությունների, կասենք դերա մարդը վարչապետը աշխատում, նորմալ ամեն ինչ թող մնա աշխատի, հետեւաբար բացառում ենք, որ որևէ ձևի պետք է նա վերարտադրվի եւ մեզանով վերարտադրվի։ Ինչ վերաբերում է երկրորդ բևեռը, որտեղ Քոչարյանն է, նմանապես բացառում ենք, որովհետև ես ասել եմ մի քանի անգամ, որ Հայաստանը ետ գնալու տեղ չունի։ Այդ տեսեք ինչ են իրենք խոսում, իրենք ասում են, մենք կգանք, կունենանք անկախ դատական համակարգ։ Ժողովուրդ, դուք եկել էիք, դուք 20 տարիկայիք, մենք չունենք անկախ դատական համակարգ։ Ասվում է, որ հարկային մարմինները, բիզնեսը պիտի միայն գործունեն հարկայինի հետ։ Իրենց ժամանակահատվածում բիզնեսը ճռացել է իրենց վրա դրված գումարների համար, իրենց ժամանակներում ջարջախել են այդ գործարաններին, ովքեր հանկարծ որևէ տեղ մի հարցով հակադրվել են պետության։ Քանի որ հիմա ուզում եմ ասել, որ ոչ հետ գնալու համար Լուսավոր Հայաստանը կմիանա որևէ ուժի, ոչ էլ տեղում դոփելու, մենք ուրին մեր ճանապարհով գնում ենք, կարող է լինեն կոալիցիաներ, եթե կլինեն, այդ կոալիցիաների պարագայում ոչ Քոչարյանը, ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ էլ նախկին իշխանության որևէ ներկայացուցիչ չի կարող լինել երկրի ղեկավարը։ Այնուամենայնիվ, քանի որ նշեցիք միայն Քոչարյանի եւ Նիկոլ Փաշինյանի ուժերի անունները, կարելի է ենթադրել, որ այսպես ենթադրում եք, որ առաջիկայում նրանք են լինել միայն խորհրդարանում։ Ակնհայտ է, որ բևեռացված է ընտրությունները եւ մյուս ուժերը ըստ էության շանս չունեն նման ձևով օպոնենտ լինելու։ Հետաբար այն ինչ որ ակնհայտ է եւ այն ինչ որ արդեն գիտականորեն ապացուցված process է, ես դրանից եմ խոսում։ Ես չեմ ուզում տալ ինչ որ ուրիշ այլ ուժերի անուններ, որոնք ըստ էության չեն էլ հայտնվելու անիմաստը խոսել այդ ուժերի մասին։ Լավ։ Պարոն Մարուքյան, խոսենք այն վիճակի մասին, որը մայիսի 12-ից սկսած տիրում է մեր հանրապետության սահմանամերձ մարզերում, Սյունիքում, Գեղարքունիքում, երեք արդեն զոհել ունեցանք ցավոք։ Դուք ինչպես եք տեսնում այս խնդրի կարգավորումը, տպավորություն է, որ երկու շաբաթից ավել ձգվում է վիճակը եւ մենք չգիտենք, թե ինչ կարելի է անել։ Տեսեք, իրավիճակը շատ ծանր է,
Երևանի կենտրոնում քայլելիս դուք դա չեք զգա, բայց իրավիճակը իրապես ճգնաժամային է։ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք են մտել մեծ զորախմբեր, մեծ, որոշ տվյալներով 500-600 մինչև 1000 հոգանոց։ Եվ այս լարված բրդբրթոցը, քաշքշուկը իրար ծեծելը շարունակվում է գրեթե ամենուր։ Մենք ունենք վիրավորներ, ցավոք երեք ունենք զոհ, ցավակցում եմ ընտանիքին և հարազատներին, և ակնհայտ է, որ այս պայմաններով անգամ ես ինձ վատ եմ զգում, որ մենք խոսում ենք ինչ-որ ընտրությունների մասին, բայց պրոցեսը գրաֆիկա է, որը չի կանգնում գնում առաջ։ Ելքը այն է, որ պետք է բանակցություններով միջազգային ճնշում կործադրելով դուրս բերել նրանց այնտեղից։ Ես գիտեմ, որ եւ ՀԱՊԿ-ից եւ Ռուսաստանի Դաշնությունից կան սիգնալներ, որ պետք է դուրս գան այդ զորքերն այնտեղից, բայց մի զորք, որ միտեղ մտնում է, շատ դժվար է դուրս գալիս, պետք է դա հասկանալ, այն էլ հաղթանակած բանակի զորք, որը քիչ առաջ հաղթել է մեծ պատերազմ, մեր նկատմամբ, ցավով եմ արձանագրում, բայց սա այն է, ինչ որ կա, եւ մենք պետք է իրատես լինենք եւ դասեր քաղենք։ Եվ ես կարծում եմ, որ ճիշտ է բանակցությունները շարունակելը, ճիշտ է իրար վրա չկրակելը, թե ամեն ինչ անենք լարվածությունը թուլանա, որ այսպես կրտուկներնը չլինեն, պրովոկացիաներ են դրանք, սադրանքներ են, եւ շարունակել միջազգային ճնշումը։ Երեք Լուսավոր Հայաստան կուսակցությունը դիմել է կառավարությանը, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմում ներկայացվի։ Ինչու, որովհետեւ տեսեք ինչա տեղի ունենում։ Մարդիկ ասում են, եկեք դիմենք ՄԱԿ միանգամից, նման նախաձեռնություններ կան, առանց հասկանալու, որ մենք միանգամից ՄԱԿ դիմելու, օրինակ, ուսակցությունները, հա, սուբյեկտ չենք, սուբյեկտը պետությունն է, եւ մենք մեր պետությանն ենք ասում դիմի, ոչ թե մենք ենք դիմում ՄԱԿ։ Իսկ ինչ է կարծում, կդիմի կառավարությունը պետությունը կդիմի։ Իմ տպավորությամբ կան նման քննարկումներ, բայց մենք շարունակենք այս իմաստով նաեւ լոբինգը, եթե անգամ կողմնորոշված չեն։ Ակնհայտ է մի բան, որ չպետք է բավարարվել ՀԱՊԿ-ի, ՌԴ-ի մեխանիզմներով։ Միջազգային ամբողջանալությունը պետք է դատապարտի Ադրբեջանի, սպառնա սանկցիաներով, եւ նրանք պետք է դուրս գան Հայաստանի Հանրապետության տարածքից։ Պարոն Մարուքյան, սանկցիաներով չեն սպառնում, սանկցիաներ չեն կիրառվում Ադրբեջանի նկատմամբ, իրավիճակը այսպես շարունակվում է, մի տեսակ անորոշություն, անորոշ վիճակի մեջ ենք, քաղաքական ուժը, որը հավակնում է դառնալ իշխանության մաս կամ իշխանություն, չգիտեմ, չպիտի ունենա հստակ քայլերի այսպես հաջորդականություն, օրինակ ձեր ուժը, բայց ոչինչ չի փոխվում, եւ հիմա ես մենք չենք այդ բանակցողը այսօր, այսօր բանակցողը գործող, այսինքն ընդամենը բանակցողի խնդիր է։ Այո, տեսեք, ասում եք Ադրբեջանի նկատմամբ սանկցիաներ չեն կիրառում, գիտեք ինչու, այնպես որ Ադրբեջանի բանը աչքերը սիրունա միջազգային հարություն, ուժեղ դիվանագիտություն ունեն, իրանք ասում են, ժողովուրդ ջան, ես ինչ եք մեզ քննադատում, սաման չունենք այս երկրի հետ, սամանը ճշտված չէ, եւ պատերազմը ավարտվել, մենք մտել ենք միտեղ, որ ըստ մեզ մեր տարածքն է, իրենք է պնդում են, որ իրանցն է, դե եկեք օգնենք, գծենք այս սամանը, երբ որ կգծենք, մենք այդ գիծը չենք անցնի։ Այս է Ադրբեջանի տեքստը միջազգային հարթակներում, որն է Հայաստանի տեքստը, լացուկոցը, որն է մեր դիվանագիտական կորպուսի բան, մեր դիվանագիտական կորպուսի, Պարոն Մարուքյան, դիվանագիտական կորպուսի որակը ինչքան ժամանակ է պետք, որպեսզի բարեփոխվի, որպեսզի ավելի շատ կար, օրինակ ենթադրենք, դուք գալիս եք իշխանության մի շաբաթվա մեջ ես կթարմացնեմ ամբողջ արտգործնախարարությունը, մի շաբաթ, այդքան կադր մենք ունենք, դա այդքան հեշտ բան է։ Այո, քի դուք մտածում եք, որ բանը հայ ժողովուրդը մեր Հայաստանի Հանրապետությունը բան են, հա, կադրը չկան, ամենակրթված ժողովուրդն են, ամենալավ փորձունեցող ժողովուրդ։ Այլ բանա, որ ասենք գործող իշխանությունն եկել է եւ ասենք ինչ որ վախեցած քայլեր արել այդ համակարգում, ասենք բանը, հասկանուք, առաջնորդության խնդիր կա։ Ես այսօր մեր դիվանագիտական գերատեսչություն չեմ տենում այդ առաջնորդությունը, չկա այդ ձիգ կանգնած leadership-ը անգլերեն ասած, որ մարդիկ կանեն, ասեն, ջոր ջան, էսպես է, այնպես է։ Այն հնուց եկած են, որ ոչ մի բան չնախաձեռնեք, հանգիստ մնացեք, ձեն մի անեք, ման, էս է իրանց մոտեցումները։ Պարոն Մարուքյան, Արցախի մասին Լուսավոր Հայաստան կուսակցությունը ինչպես է պատկերացնում Արցախի հարցի կարգավորումը։ Ադրբեջանական կողմը հայտարարում է, որ այդ հարցը այլևս կարգավորված է, մենք խոսում ենք բարբերաբար Ղարաբաղի անկախությունը ճանաչելու անհրաժեշտությունից։ Լուսավոր Հայաստանը ինչպես է պատկերացնում շատ կոնկրետ քայլերով։ Շարունակեմ նախորդ հարցը, ուրեմն պարզավոր մենք չենք կարող հիմա պատերազմել։ Եվ պետք էլ չի։ Մեզ ինչա պետք անել։ Մեզ պետք է մեր արտաքին քաղաքական լծակները, մեր արտաքին քաղաքական
համակարգը ուժեղացնել։ Դրա արդյունքում պետք է վերսկսել Միսկի խմբի համանախագահների խմբի հետ աշխատանքը։ Միսկի խումբը 6 ամիս է ինչ պատերազմ ավարտվել, չի աշխատել։ Ոչ մի բան չի արել։ Անգամ չի կարողանում այցելել Արցախ, որտեղ չեն կարողանում պայմանավորվել, թե որ ճանապարով խմբի համանախագահները մտնեն Արցախ։ Եվ Ադրբեջանը ասում է, որ հարցը մենք այլևս լուծել ենք, այդ ո՞նց են լուծել, որտեղ կա Արցախի պաշտպանության բանակ է թողի վրա, որտեղ կա ռուսական խաղապահ զորախումբ, այդ ո՞նց են լուծել հարցը։ Արցախն իրանց նա որ արդեն լուծել են։ Հարցը չեն լուծել, նոյեմբերի 10-ի հայտարարության տեքստում նշված չի որևէ կարգավիճակ Արցախի մասին, եւ դա նպատակայինն է, որ այդ խնդիրը թողնված է Միսկի խմբի համանախագահների քննարկմանը։ Պարզ է, որ ցա մի օրվա էլ կորվա հարց չի։ Կարա մի 10 տարի էլ այդ կարգավիճակի հարցը քննարկվի, բայց այդ 10 տարին, Մարիամ ջան, ինչ պետք է մենք անենք։ Մենք պատերազմ հաղթելուց հետո ինչով ա զբաղվել մեր իշխանությունը երկրում։ Կապ չունի որ իշխանություն, ինձ ինչ չի տարում։ Մեր պետությունը մսխել է էլիտան, մսխել է այդ հաղթանակը։ Մարդիկ հարստացել են, Արցախի անվան տակ եկել են իշխանության, Ղարաբաղ գորալով եկել են իշխանության, Ղարաբաղ գորալով հարստացել են, Ղարաբաղ գորալով Ղարաբաղ չեն թամամ գնացել, երբ որ արդեն իշխանության չեն եղել, հիմա էլի Ղարաբաղ գորալով եկել խոսում են։ Իմսկան էլ մսկվել է այդ ժամանակ։ Պարոն Մարուքյան, ճիշտ հասկացա, որ այսինքն Արցախի կարգավիճակի հարցը Լուսավոր Հայաստանը կապում է Մինսկի խմբի գործունեության հետ։ Միանշանակ միջազգային հանրության հետ պետք է աշխատել, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հարցը կարգավորվի եւ ավանդանգության իրավիճներ ստանան։ Որովհետեւ, բայց այդ քննարկման ժամանակ ինչու ես այդ մասը նշեցի։ Պետք է Հայաստանն ուժեղանա։ Հիմա մենք 20 քանի տարի այդ քննարկումը վարել ենք։ Իդեպ չենք ունեցել առնվազն։ Որպես այդպիսին բանակցության մեջ հաջողություն չենք ունեցել, միշտ զիջումներ ենք արել, տարբեր սկզբունքներ։ Եվ թղթերը քանի գնացել վատացել են, հա, այդ տարբեր, այսինչամբ հաստատուց Մադրիդյան, Կազանյան, չգիտեմ, բոլ մեկ-մեկից վատնադարձել։ Հետո պատերազմին էլ չենք պատրաստվել։ Հասկանում եք, երբ որ եկել արդեն հասել է մեր դուրը այդ պատերազմը, մենք դրան պատրաստ չենք եղել։ Այսինքն մենակ եղել է ման կենաց Արցախի մասին, կենացներ։ Եվ հասկանում եք, դուք նայեք մի հատ բանի, ոնց ասեմ, այդ մի հատ իշխանավորի տղա զոհվել, հա։ Մի հատ իշխանավորի տղա վիրավորվել, հա։ Հասկանում եք, մարդիկ այդ ամեն ինչի սոուսով լավ ապրել են, հարստացել են, այսօր այլանդակ ռեսուրսների են դիրապետում, այդ ռեսուրսներն այսօր դրված են իշխանության գալու զոհասեղանին, հա, ամեն ձևի զոհում են այդ ռեսուրսները, որ իրենք կարողանան վերականգնվել, ու ունենք դրա դիմաց մի իշխանություն, որը անգամ չեն հասկանում ինչա կատարում։ Պարոն Մարուքյան, այս իրավիճակը ի՞նչ է հնարավոր, երբ է ձեր կարծիքով հնարավոր Արցախի անկախության ճանաչումը ժամանակային առումով։ Արցախի անկախության ճանաչումը, հասկանում եք դուք, հիմա Արցախում քանի 1000 քառակուսի կիլոմետր է մնացել։ 3000։ Այդ 3000 քանի քառակուսի կիլոմետրում անկախության ճանաչում է լինելու։ Կարող անկախության ճանաչում չլինի, կարող դա դառնա Հայաստանի մասը։ Հասկանում եք, այդ ժողովրդի, այնտեղ ապրող ժողովրդի իրավունքների պաշտպանության հարցն է։ Թե հիմա այդ անկախության ճանաչում Հայաստանին միացում է, թե միանգամից Հայաստանին միացում է, բայց այս հարցը չի կարող լուծվել Ադրբեջանի կազմում, որովհետև մենք տեսել ենք այդ գլխատված զինվորներին, մենք տեսել ենք այդ խայտառակ իրենց փարքի պուրակը, որտեղ մեր զինվորների մուլյաժներին են ձեռ առնում, որի մասին ես խոսում էի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովում, եւ մենք ամեն ինչ արել ենք, որ ամբողջ աշխարհը տեսնի, որ Ադրբեջանը խաղաղ հայ ժողովրդի հետ ապրողը չի, Ադրբեջանի ժողովուրդը։ Պարոն Մարուքյան, գերիների հարցը։ Մենք գիտենք Ադրբեջանում ունենք հայ ռազմագերիներ, ունենք քաղաքացական անձիկ, որոնք գերի են։ Ինչպես եք պատկերացնում այս հարցի կարգավորումը։ Ինչպես է հնարավոր գերիներին վերադարձնել Հայաստան։ Հատկապես որ որոշ քաղաքական դեմքեր, ուժերի ներկայացուցիչներ խոսում են, որ անձնական կապերով կամ իշխանության գալուց հետո հնարավոր է դա իրականացնել։ Դուք կարծում եք հնարավոր է այս հարցը կարգավորել անձնական կապերով, թե սա ընդամենը նախընտրական շրջանում մանիպուլյացիայի հերթական դրսևորում է, եւ ինչպես է Լուսավոր Հայաստանը պատկերացնում այս հարցի լուծումը։ Տեսեք, մի աբսուրդ բան կա, որ եթե ես կամ որևէ մեկը անձնական կապերով կարող է որևէ ռազմագերու մի մարդու կյանք փրկել եւ վերել Ադրբեջանից Հայաստան, պետք է դա անել առանց մտածելու։ Բայց դրա համար իշխանության լծակներ են պետք, այսպես։ Դա չեղավ անձնական կապեր, դրա համար եմ ասում։ Անձնական կապեր չի։ Անձնական կողմից իրականացած անձնական կապերը, գիտեք որն է, օրինակ Լեհաստանի պատվիրակության ղեկավար Ալեքսանդր Պոչեի հետ ես մտերիմ եմ,
Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողով։ Ես իր այդ զրույցում սուրճ եմ խմում եւ նա համոզում եմ, որ նա Եվրոպայի ժողովրդավարական ժողովրդական կուսակցության խմբում մեր հարցը բարձրացրեց։ Դա է անձնական կապերը։ Բայց ասել, որ անձնական կապերով հնարավոր է ռազմագերի բերել եւ չբերել, դա աբսուրդ է։ Պետական իշխանության գործ է դա։ Դա պատգամավորի գործ չի անգամ, ոչ էլ քաղաքական որևէ ուժի ղեկավարի կամ անդամի։ Պետական իշխանության գործը, պետական իշխանության գործադրմամբ է դա հնարավոր անել։ Արտաքին գերատեսչության միջոցով, պետական լծակներով։ Հիմա ի՞նչ է տեղի ունենում։ Ռազմագերիների հարցը պատերազմից հետո դարձել առաջնային հարց։ Հենց ադրբեջանցիները մտան մեր տարածք, տեսեք, որ հիմա ռազմագերիների հարցի մի քանի օքի ախոսում, ես եմ խոսում, երկու օքի ախոսում։ Եվ այս իմաստով, տեսեք, ամեն անգամ ավելի խիստ հարված է մեզ լինում, այն մյուս հարվածը մոռացվում է։ Մարդիկ հիմա բանտերում են ադրբեջանական։ Ոնց բերել ռազմագերիներին, ասեմ։ Այն թուղթը, որ հիմա բերել են, ասում են, ստորագրենք հանձնաժողով ստեղծենք, ես այնօր ասացի վարչապետին, որ պահանջեն գերի։ Հա, որ այդ որ ասում եք, թուղթը ստորագրենք, դուրս գան ստեղից։ Բա այդ թղթի մեջ հողում կարած նոյեմբերի 10-ի փաստաթղթին, որը չի իրականացվի, չի իմպլեմենտացվի։ Դե պանջը կասեք, եղբայր, լավ, հանձնաժողով եք ուզում ստեղծենք սահմանների ճշգրտման։ Հանձնաժողով ադ բան չի, ուշ թե շուտ պետք է ստեղծենք ճշգրտման մասին։ Վրաստանի հետ էլ ունենք։ Բայց նախապայման դրեք բացի զորքը հանել, ասեք, ռազմագերիչ չի դրվում նախապայման դա։ Ես չգիտեմ, կա բանակցողը ես չեմ։ Ես որքանով հասկացա, իրենք դրել են նախապայման զորքը դուրս գալու։ Այսինքն գերիների հարց արդեն մոռացվել է։ Պարոն Մարուքյան, Ռուսաստանի Դաշնություն, ԵՄ, ԵԱՀԿ, ՄԱԿ, ԵԽԽԲ այս կառույցները արդյոք նաև իհարկե առաջին հերթին Հայաստանը, բայց ես կոնկրետ հիմա խոսում եմ միջազգային կառույցների մասին, արվել է նրանց կողմից առավելագույնը Հայաստան հայ ռազմագերիներին Հայաստան վերադարձնելու համար։ Նայեք, դիվանագիտությունը երկու մակարդակ ունի, էլի։ Առաջին մակարդակը դա երևացողն է։ Ինչ որ հայտարություն ես անում, տեսնում եմ արտգործնախարարությունը, նախարարը, հա, նախագահը, հայտարությունը։ Երկրորդ մակարդակը չերևացող մակարդակն է, որտեղ անդադար ինֆորմացիաներ են փոխանակվում, հեռախոսական զանգեր են, դա չերևացող մակարդակ է։ Ես չգիտեմ այդ մակարդակում ինչ քայլեր են ձեռնարկվում։ Հայտարությունների մակարդակը բոլորը ասել են, մակարդակը բավարար չի։ Հա, բոլորը ասել են, որ ձորքերը պետք է այդտեղից դուրս գան։ Մեկ, երկրորդը նաև ասել են, որ եթե չեք կարողանում ձեր սահմանները ճշգրտել, կարող ենք մենք միշտորդ հանդիսանալ, որ դուք իար չտակ սպանեք այդ սահմանը քննարկելիս, կամ ձեզ օգնենք ճշգրտեք։ Այդ երկու ուղղությամբ է եղել հայտարարություն։ Մնացածը արդեն այդ ինֆորմացիան մեզ չեն տրամադրում ամենայն անկեղծությամբ, անգամ պահանջում ենք չեն տրամադրում։ Այս իշխանությունը մտածում է, որ իրան խելոք գլուխների խորհուրդ պետք չի։ Ես պատրաստ եմ ամեն օր օգնել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ամեն օր արտգործնախարար, ամեն օր պատրաստ եմ գնամ, ինչով ուզում է ես իրան օգնեմ, բայց երբա բայց դուք հետո միայն եթերներից եք այսպես արտահայտում դրա մասին։ Բան հեռախոսից համարա չգիտի, թե տեղից չգիտի, թե գիտելիքներից ծավալը չգիտի։ Այդ մարդիկ չեն ուզում որևէ բան։ Այդ մարդիկ մտածում են, որ իրանք ամեն ինչ գիտեն։ Ոես այդ եթերով, ես եթե առաջին անգամ ասում եմ ամբան։ Ասում եմ, մարդիկ գիտեն, որ մենք պատրա, անգամ ընդդիմություն ենք, ընդդիմություն չենք։ Արտաքին ճշնամու դեմ ընդդիմություն չկա։ Հազար անգամ ասել եմ։ Ինչա պետք անենք։ Պետք է գնամ Ստրասբուրգ, ասեք գնամ, պետք է այս ինչին տեսնեմ, ասեք ինչա պետք անենք, անենք։ Մարդիկ իրանք հասկանում են, իրանք ինչի մեջ են։ Ասենք առանց իրանք ասելու է, որ գնում եմ իմ անունը քանում եմ։ Այսինքն բավական է միայն իշխանությունը ասի, արա։ Չէ, բայց դու կարա բան, դու կարա բան անես, դու վնաստաս, որտեղ դու չգիտես ինքը ինչ ա խոսում են մյուսի հետ։ Չի կարող պետական։ Կարելի արձանագրել, որ մենք ուղղակի չգիտենք։ Հա, ինչ է պետք անել, ինչպես է պետք անել։ Ես գիտեմ ինչա պետք անել, թե իրանք ինչ են անում, չգիտեմ իրանք ինչ են անում։ Ես այնինչ որ գիտեմ ինչա պետք անել, հրապարակային ասում եմ։ Դիմեք ՄԱԿ-ի անդամության խորհուրդ, դիմեք ՀԱՊԿ, նախկինում ասել եմ դիմել են ՀԱՊԿ։ Այս հոդվածով դիմեք, այն հոդվածով դիմեք։ Ռուսաստանին դիմեք այս հոդվածով, այս պայմանագրով։ Ինչ կա հրապարակային ասել եմ, արել եմ, բայց ուզում եմ ասեմ, բաներ կան, որ կարող է ինչ որ բաներ կան, մեզ այդ ինֆորմացիան չի փոխանցում։ Մենք ոչ անվտանգության խորհրդի անդամ ենք, ոչ բանը իրանց իշխանական վերնախավի անդամ ենք, ոչ այսինքն, բայց այդ հնարավորություններն ու դիտելիքները չէ որ կան, մարդկային ներուժը, ռեսուրսը կա, հիմա ի՞նչ անենք, որ չենք քայլել այդ ժամանակը։ Բանակի մասին։ Մենք գիտենք, որ բանակում վիճակը դժվար վիճակում է մեր բանակը այսօր, վերականգնվելու խնդիր ունի։ Լուսավոր Հայաստանը ի՞նչ քայլերի հաջորդականություն է պատկերացնում, որոնց կիրառմամբ հնարավոր կլինի բանակում վիճակը բարեփոխել։ Պայմանագրային զորքը Հայաստանում պետք է ավելացվի, ինչպես նաև Արցախում։
եւ պայմանագրային զորքի ավելացմամբ փոխարինվի 18-ից 20 տարեկանների քանակը սահմանների վրա։ Հայաստանի Հանրապետության սահմաններում պետք է ծառայեն պայմանագրային պրոֆեսիոնալ զորախմբեր եւ պայմանագրային պրոֆեսիոնալ սահմանապահ զորքեր։ Սահմանապահ զորքերը, որոնք որ պետք է ծածկեն այս նոր մեզ բաժին հասած 540 կիլոմետր սահմանը, չպետք է մարդ ուժով այդտեղ կանգնենք։ Պետք է նոր տեխնոլոգիաներով հսկողություն իրականացնենք։ Մենք անգամ հիմա հաշվարկում ենք, թե ինչ բյուջե է պետք պետությանը, որ ամբողջ սահմանը նոր տեխնոլոգիաներով փակենք։ Եվ այս իմաստով 18-ից 20 տարեկանները պետք է համբեն ամբողջ այդ տարածքից։ Եվ նաև Արցախում մենք տալու ենք պայմանագրային զորք։ Մենք չենք տալու զինվոր, մենք տալու ենք պայմանագրային մարդ։ Այսինքն այդ մարդու գործը լինելու է աշխատանքը, պրոֆեսիոնալ կրվել, սպանել, կրակել, տանկ վարել, չգիտեմ, մինամյոտից կրակել, այսինքն այդ մարդու մասնագիտությունն է լինելու։ 18-ից 20 տարեկանները պետք է զորակոչվեն բանակ, պատրաստվեն եւ զորացրվեն։ Եվ նաեւ ես ձեզ ասեմ, այս պայմաններում չեմ ուզում ուղղակի վերջնական բաներ ասել, հնարավոր է որ ժամկետը ծառայության նույնպես կրճատենք։ Ինչու՞, որովհետև հիմնական զինվորական գործը զինվորը սովորում է 6 ամսում։ Գիտեք, ես բանակ ծառայած մարդ եմ, մասնագիտությամբ ինժեներա սակրավոր եմ եւ հրաձիկ։ Եվ այս իմաստով այդ 6 ամիսը շատ մեծ հնարավորություն է, որ 6 ամսում զինվորը ինքը վերադառնա զինվոր, մարտական գործը սովորի տարբեր մասնագիտություններով, եթե տանկիստա տանկիստ, հետախույզա հետախույզ, ինժեներա սակրավորա ինժեներա սակրավոր, քիմիկներից է, քիմիկնա, տեխնոլոգիաներով է, դրոն վարողա, դրոնը ինչ որ կա, այդ 6 ամսում սովորում է, գնայինք, կարող 6 ամիս լինի, կարող 1 տարի լինի, հիմա ուսումնասիրում եք, բայց իմացեք, հիմնական զինվորական գործը սովորում են 6 ամսում։ Հետո կրկնությունն է եւ ծառայության իրականացում դիրքերում, բաներում, բան։ Հիմա եթե մենք դիրքեր ենք անում պայմանագրայիններին, մենք կարող ենք ամոթ զորքին կարճ ժամանակով 6 ամսից 1 տարով զորակոչել, արձակել, զորակոչել, արձակել եւ ունենանք պրոֆեսիոնալ ուժեղ բանակ։ Եվ մենք տեսանք, որ մենք ոչ թե պարտվեցինք Ադրբեջանի։ Մենք կան մեր զինամթերքը, մենք էստեղ խնդիր չունենք։ Դան է գալիս։ Մենք ոչ թե պարտվեցինք Ադրբեջանին, մենք պարտվեցինք 21-րդ դարի տեխնոլոգիաներին։ Դե մենք մնացել ենք 90-ականներին։ Մենք պատրաստվել ենք 90-ականների պատերազմին։ Նախքին պատերազմում լուծումը դրա։ Լուծումը փողով է։ Փողով է, փողով։ Դա մեծ փողեր է Իրանից։ Ահա, որտեղից են լինել այդ մեծ փողերը։ Հայաստանում մեծ փողեր են մսխվել միշտ։ Հիմա կարելի է չմսխել, չէ՞, այդ փողերը։ 1. Երկրորդը։ Հայաստանի տնտեսությունը ունի զարգանալու հնարավորություններ։ Այս տնտեսությունը ուղղակի անդադար խեղդել է։ Այս տնտեսությունը զարգանալու հնարավորություններ ունի։ Դրան գումարած մի բան էլ ձեզ ասեմ։ Հիմա մի երկիր նավթ ունի, մի երկիր ոսկի ունի։ Մենք ունենք մեծ պաշարներ հանքարդյունաբերության, որը հանվում է։ Այդ դրա հարկային բերի, դրա արդարացի բաշխման հետ կապված էլ բազմաթիվ հարցեր կա, բայց դրան չեմ ուզում դեռ անդրադառնալ, որովհետև Սփյուռքի ներուժը մենք միշտ սխալ ենք օգտագործել։ Լուսավոր Հայաստանն առաջարկում է, որ Սփյուռքի մեր ներկայացիները հնարավորություն ստանան Հայաստանի կառավարմանը մասնակցելու։ Միայն ինչ ասեն, $10 տուր ու դու գործ չունես, որովհետև վերջին հաշվով տեսեք ինչ հատեղի ունեցել։ Մեր ֆուտբոլի հավաքականի վրա եմ ուզում օրինակը բերել։ Ֆուտբոլի հավաքականում մենք անznագիր ենք տալի ֆուտբոլիստին, ուրիշտեղ ծնված։ Դարձնում ենք մեր ազգային հավաքականի անդամ, խաղում ենք եւ հաջողություններ են գրանցում։ Մենք այսօր մարդում որ անznագիր ենք տալի, չենք կարող նախարար նշանակել։ Ինչու՞, որովհետև համազգության պարգևներն ադրված, որ միայն այստեղի խաղացողները խաղան։ Պարզ է, որ այստեղի խաղացողները արդեն պարտվել ենք։ Մենք պետք է ներգրավենք մեր եղբայրներին, քույրերին Սփյուռքի, որ այս երկիրը ոտի հանենք։ Ադրբեջանը պարտությունից հետո ներգրավեց Թուրքիի եղբայրներին, Թուրքիայով ոտքի կանցնելու։ Այսինքն դուք գիտեք ձևը, եղանակը, որով կարող եք բանակը վերականգնել։ Այդ տարբերակը։ Ես այդ ինչով ասում եմ։ Ես իրավաբան եմ։ Ահա։ Ես բանակում ծառայած եմ։ Զինվորական գործ լավություն ունեմ, բայց ինչ որ ասում եմ, կարելի է գումարը գտնել, գիտեք, որտեղ կարելի է, որ ում հետ քննարկում ենք, մեր ծրագրերը կազմում ենք, այդ մասնագետները կանգնած են եւ պատրաստ են մեր լծակների ունենալու պարագայում ներգրավել, աշխատել, անել այդ գործը։ Այդ մարտիկ կան, այդ մարտիկ հայեր են, այդ մարտիկ էստեղ են ապրում, այդ մարտիկ չգնահատված։ Պարոն Մարուքյան, այս ընթացքում շատ էր խոսվում նաեւ այն մասին, որ նաեւ կանայք պետք է պարտադիր ծառայեն բանակում։ Դուք այդպիսի հեռանկար հնարավոր համարում եք իրատեսական համարում։ Եթե խոսքը գնում է պայմանագրային ժամկետայինին, ապա ոչ։ Եթե խոսքը գնում է պայմանագրային, ապա այո, եւ դա ներառված է։ Այլ բանա, որ դերը պետք է բարձրացնել։ Հիմա պայմանագրային մենք ունենք ներառված, բայց շատ քիչ է թիվը։ Հիմա երբ որ մենք գնում ենք 21-րդ դարի բանակին, 20-րդ դարի, 19-րդ դարի բանակից,
21-րդ դարի բանակում այո քանեք մեծ դեր ունենալու։ Որտեղ պատկերացեք մի հատ ինչ որ սենյակ, այս սենյակի նման համակարգչի դիմաց նստած մի շատ գեղեցկա տեսքին դրոնը ինչ որտեղից բարձրացնում է վերև, անօթաչու թրջով սարքեւ գնում է եւ մարտական խնդիր է կատարում։ Ես ձեզ ասեմ, շատ ավելի լավ կկատարի, քան տղամարդը։ Հիմա այդ իմաստով հիմա որ այդ դրոններից շատ ունենանք, պարոն Մարուքյան։ Կանանց շատ կունենանք, պետք է հավատալ, պետք է աշխատել, պետք է ներգրավել։ Պատերազմին վերաբերող մեկ հարց, ավելի կոնկրետ, հնարավոր համարում եք, կամ Լուսավոր Հայաստանը, եթե ունենա այդ հնարավորությունը խորհրդարանում, հանդես կգա քննիչ հանձնաժողով ստեղծելու նախաձեռնությամբ, որը կուսումնասիրի արդեն 44 օրյա պատերազմի հանգամանքները։ Այդպիսի անհրաժեշտություն տեսնում եք։ Հավոք մեր բուկլետը դեռ չենք տպել։ Բուկլետի կտեսնեք կետերից մեկը դա է։ Այսինքն տեսնում եք անհրաժեշտությունը։ Ուրեմն միակ ուժն ենք, որ պատերազմից հետո ասել ենք ժողովուրդ, իկոլ, գեներալներ, չգիտեմ ովքեր, մի ոպե, քիչ իրար մեղադրեք, չի քիչ իրար ասեք դավաճան, վիժվածք, թուրքի ծնունդ, չգիտեմ ինչ։ Կանգ առեք։ Այո, պետք է 44 օրվա պատերազմի եղելությունները բացահայտվեն։ 4000-ից ավել ընտանիք պետք է իմանա իր երեխեն ոնց է զոհվել։ Անհայտ կորածները պետք է իմանան ոնց են անհայտ կորել։ Ռազմագերիները պետք է իմանան ոնց են ռազմագերի դարձել։ Դրա համար ոնց է մեր բանակը սպառազինվել։ Այսինքն ձեր նախընտրական ծրագրում գրված է պարիտետային փաստահավաք հանձնաժողովին ստացվում, ոչ թե քննի հանձնաժողով։ Որը դուք դեռ ես խորհրդարանում այդպես։ Բայց քանկրիվ տվեցի։ Ես ձեզ ասեմ հետաքրքիր բան։ Համ Նիկոլ Փաշինյանն էր դեմ ստեղծենք, համ Սերժ Սարգսյանը։ Այսինքն համ նախկին համ գործողության դեմա, որ 44 օրվա պատերազմը ուսումնասիրվի։ Դեն ավ հուսանք, որ դուք հաջորդ խորհրդարանում կունենաք մեծամասնություն եւ դա կարողանա գլուխ վերել, պարոն Մարուքյան։ Այո, կանեք։ Մարտի 1-ի մասին, պարոն Մարուքյան, կարող ենք ասել, որ մարտի 1-ը արդեն որպես էջ փակված է, մարտի 1-ը որպես գործոն, որը կարող է դեր ունենալ ներքաղաքական իրավիճակներում տարբեր, այլևս դադարում է գործոն լինելուց։ Կամ մարտի 1-ի խնդիրը մեր իրականության մեջ, ներքաղաքական իրականության մեջ, թե այլևս անցյալ է դա։ Մարտի 1-ի խնդիրը կա այնքան ժամանակ, քանի դեռ չգիտենք այդ 10 մեր քաղաքացիներին, ով կամ ովքեր են սպանել, կամ ինչ հանգամանքներում են նրանք զոհվել։ Այդ խնդիրը միշտ կա, եթե չի բացահայտվում, ու չի բացահայտվել։ Ինչ հրաբերում է քաղաքական որպես իրողություն, ապա մարտի 1-ը քաղաքական իմաստով շատ լավ կապիտալիզացրել է գործող իշխանությունը և գործող իշխանության քաղաքական դեմքեր։ Օրինակ Անդրանիկ Քոչյանի, ահա, լավ, իր կարիերայի համար։ Օրինակ Անդրանիկ Քոչյանի ամբողջ կարիերայի հիմքում ընկածա ՊՆ-ից մի հատ հրաման, որը նա ինչ որ դեր ձերքա բերել, գախնի փաստաթուղթ թիվ 0030 հրամանն է։ Անդրանիկ Քոչյանի կարիերայի հիմքում է կանգնած այդ թուղթը։ Մի հատ թուղթ այն ժամանակ կարողացել ՊՆ-ից ճարի, հա, որով որ ասելա, հա, գախնի ես հրամանը կա։ Եվ այդ թղթով փաստավակով այնքան այդ խոսած, եկավ մտավ ԿՊ-ի մեջ, ԿՊ-ով դարձավ պաշտպանության անձնաժողովի նախագահ, այսօր էլ ՊՆ նախարարը իրանց դրած մարդն է, որ ձեզ ասեմ ամենավատ նախարարն է այս պահին։ Պարոն Մարուքյան, ասենք մարդիկ կոնկրետ մարտի 1-ի եղելությունը, որ այո պետք է պատասխանատուներին գտնել, պատժել, ոչ մեկին չեն գտել պատժել, բայց որ իրանց կարիերայի վերելքա դա ապահովել, դա ատելնա։ Դատարաններում գործեր կան մարտի 1-ի առնչությամբ հարուցված։ Դուք ինչպես եք պատկերացնում այս գործերի հետագա ընթացքը։ Քանի որ այդ գործերը կազմվել են ամենատգետ ձևով, Ես այդ գործերի ընթացքը ոչ մի ձևով չեմ տեսնում, որ դրական ընթացք ունենա։ Կրկնում եմ 10 զոհի, 10 դրական ոչ կլիներ, պարոն Մարուքյան, որ ասենք ընթացքը բացահայտել ճշմարտություն, շարունակություն ունենար։ Բացահայտել, նայեք, ես որպես իրավաբան ասեմ, ի՞նչ է քրեական արդարացումը, ի՞նչ մասին է։ Գտնել մեղավորներին, պատժել մեղավորներին, վերականգնել սոցիալական արդարությունը, որը խարխլվել է, հանցագործության այս իշխանության ժամանակ դա հնարավոր է, կամ ինչպիսին պիտի լինի իշխանությունը, որպեսզի այ ձեր ասած այդ իշխանությունը պետք է լինի այնպիսի իշխանություն, օրինակ մեր նման, որը մի ոպե, որը կապ չունի մարտի 1-ի հետ, հասկացա՞ք, ոչ այս կողմից է մարտի 1-ին մասնակցել, ոչ այս կողմից, որտեղ որ կողմից էլ որ քննեն, նրանք ասում են Նիկոլն է հրահրել, որ այդ մարտիկ զոհվել են։ Նիկոլն ասում է՝ դուք եք ժողովրդի վրա կրակել։ Իրականում, ժողովրդի վրա կրակել են։ Բայց քննությունը, թե ո՞նց են կրակել, ով է կրակել, երբ են կրակել, ո՞նց են զոհվել, ով է տվել հրամանը, երբ եւ այլն եւ այլն։ Այսօր Նիկոլ Փաշինյանը կարող է վարել եւ պարզել 3 տարվա մեջ, եւ նա դա չի արել։
Պետք է բայց լավ կապիտալիզացվել արդեն։ Մենք գիտենք, որ երեք նախագահներից միայն Ռոբերտ Քոչարյանի առնչությամբ Քոչարյանի հետ կապված մարտի 1-ով գործ կա։ Իսկ կարիք կա արդյոք երեք նախագահների, այսպես ասած, մեղսակցությունը, մասնակցության չափը պարզելու համար ինչ որ քննություն անցկացնել։ Գիտեք, նայեք, ես իր բան եմ, բաղդբացող չեմ, որ ես բաղդբացող լինեմ, կարող եմ մի բան ասեմ դետուցիոն։ Առաջորդ հարցերն ասել եմ, ով ներգրաված է, քանի դեռ դատա վճիր չկա ուժի մեջ մտած։ Անմեղա, գործում անմեղության կանխարգած է, ով ներգրաված չի, եթե կասկածներ ունեք, քննեք, ներգրավեք, եթե հիմքեր կգտնեք։ Իհարկե, իրավական process-ը այդպեսին է։ Իրավական process-ը չի կարող օրենսդիր իշխանության ներկայացուցիչը, գործադիր իշխանության ներկայացուցիչը, վարչապետը չի դեմով իմանա։ Մեր վարչապետը քրեական գործերից գախնի նյութերից բաներ է խոսում ամբյոնից։ Հարց առաջում քննիչները իրան են զեկուցում։ Ընդ որում վերջում տապալում են այդ բոլոր գործերը։ Այդ գործերով ոչ մի թալանչի, ոչ մի գողավազակ, ոչ մի չի դատվել։ Այսպես կանխական ասել, թե պետք է 3-ին էլ քննել, Իսկ ի՞նչ է գերեք, ի՞նչ են այլ քննել։ Ապացույց կա քննեք, ապացույց չկա մի քննեք։ Վեթինգի մասին, պարոն Մարուքյան, այս իշխանությունը 3 տարի խոսեց վեթինգի անհրաժեշտության մասին, դատարանների բարեփոխման մասին, բայց վեթինգը ուզում եմ ծիծաղեմ, գիտեք ինչ։ Ծիծաղեք, ոչ թե սպիսին։ Ուրեմն, այս իշխանությունը չգիտեր վեթինգը ինչա, նախտեից սկսենք։ Լուսավոր Հայաստանը խմբակցություն ուներ, կազմում է վեթինգի իրականացման սկզբունքներ եւ հրապարակումը, մոտ 30 մեջ։ Ահագին աշխատել ենք, ասեմ ձեզ, փորձագետների հետ, միջազգային փորձ։ Մի քանի օր հետո Նիկոլ Փաշինյանը լայվ է մտնում ու եթերում ասում է, մենք վեթինգ ենք անելու դատաները։ Սա ասում են Էդմոն ձեր գաղափարն է, բան ասում են ողջունում եմ։ Մի երկու ամիս անցնում է, ասում է, վեթինգ չենք անելու, ուրիշ բան ենք անելու։ Հետո դատաներն են շրջափակում, հետո բան այդ վեթինգը թաղեցին։ Ինչի խանգարեց, ինչը խանգարեց, ինչը նպաստեց թաղելուն։ Չեմ կարող ասել, կարող ասել, ոչ ռեսուրսներ չկային, ոչ կոմպետենտությունը, հասկանում եք, ես հեղափոխությունը ճիշտ բաներ, մի անգամ եմ ասել։ Հեղափոխությունը ժողովուրդը սխալ չի արել, այլ հեղափոխություն։ Ժողովուրդը փոխել այդ համակարգը։ Բայց այն մարդիկ, ովքեր եկել են այդ հեղափոխությունը կապիտալիզացնեն, արդար դատարան ստեղծեն, արդար սոցիալական համակարգ, արդար առողջապահական համակարգ, ազատ տնտեսություն, ճիշտ հարկային մարմիններ, քիչ վարչարություն, քիչ բյուրոկրատիա, այսաղ բաներ եղել են խոստումներ, բիզնեսն ու քաղաքականությունը տանջատել։ Այս սաղ ոլորտներում տապալեր են, ուժեղ բանակ, սաղ տապալեր են, սաղ, սաղ։ Կամքը չկար, գիտելիք չկար։ Կամքը կար, գիտելիք չկար, հմտություն չկա, ոնց անեին։ Դուք որ գաք իշխանության վեթինգը առաջնահերթ է լինելու դատարանների բարեփոխումը կամ չգիտեմ դատավորների ոչ թե առաջնահերթ, այլ արդարադատության բլոկում, արդարադատության բլոկը, որն է, ասենք։ Դրա համար միայն կամք է պետք, պարոն Մարուքյան։ Այո, կամք ու գիտելիք։ Կամք ու գիտելիք, ասես կոմպետենցիա, հասկանում եք, նայեք։ Այս հարցում ես կարող եմ ասեմ շատ լավ բաներ անեմ, տեսեք։ Նիկոլ Փաշինյանն էլ ուզում էր շատ լավ բաներ անել, բայց երբ որ ինքը չի կարողանում խելացի գլուխներ համախմբել իր կողքը եւ հավաքում է մարդիկ, ովքեր իր երեսին չեն ասելու, որ դու սխալ ես անում, ով որ ասում է ինքը դու սա անում, ո՞նց կարող է այդ մարդը անի լավ ռեֆորմ։ Իրան պետք էր օգնել։ Այնուամենայնիվ պատրաստ էինք օգնել, ինքը այդ օգնության ձեռքը չի ասել։ Ասել որևէ լավ բան, որը արել է Նիկոլ Փաշինյանը։ Այո, շատ լավ բաներ կան արել։ Օրինակ, կենցաղային մակարդակում կոռուպցիան բավականին նվազել է։ Բազմաթիվ բաներ կարող եմ ասել, բայց համակարգային ռեֆորմները չեն արվել։ Իսկ համակարգային ռեֆորմներն էին, որ հնարավոր է անել, երբ որ դու ունես 70% ռեյտինգ։ Դա ամեն մեկը չի կարող ունենալ։ Դա պատմական շանս է։ Պատմությունը վերելա, Աստված վերելա, սխուտեով տվելա քեզ, մատուցելա քեզ։ Պարոն Մարուքյան, համակարգային ռեֆորմներից որ խոսում ենք, համակարգի փոփոխություն ըստեյության, ընտրահամակարգի փոփոխություն տեղի ունեցավ մեր երկրում, ամբողջությամբ համամասնական ընտրակարգով է արդեն առաջիկա ընտրությունը եւ գուցե նաեւ հետո։ Դուք տեսնում եք անհրաժեշտություն հետ դառնալու, այսինքն ոչ թե ամբողջությամբ 100% համամասնական, այլ նաև մասամբ մեծամասնական կամ ռեյտինգային, կա դրա անհրաժեշտությունը փոփոխելու։ Մենք առաջարկել ենք, դեմ էիք արտահայտվում, մենք առաջարկել ենք բաց ցուցակ, որտեղ իրանք փակ ցուցակ են դրել, որ բաց ցուցակով մարդիկ տեսնեն, ում են ձայն տալիս եւ կարողանան ընտրել մարդկանց, եթե կուսակցության հիերարխիայով մարդը 30-րդ համարն է, բայց համապետության տարածքով այդ մարդը կարող է ձայն հավաքել եւ հիերարխիայի մեջ աճել այդ ցուցակի մեջ եւ ընտրվել, ժողովուրդը որոշի ցուցակը դասավորի։ Այդ համակարգը մերժել է Նիկոլ Փաշինյանը, վելա փակ ցուցակ, որտեղ քվեաթերթիկի վրա դուք տեսնելու եք 3 հոգու անուն եւ չեք տեսնելու մյուս 150 հոգուն։
եւ այս համակարգը հնարել է մի բանի համար, որ ընտրական շեմը նվազեցնի, որ քիչ մարդ գնա ընտրության։ Ինչու է իրան պետք քիչ մարդ գնա ընտրության, որովհետեւ իր էլեկտորատը ինքը մտածում է, որ կգնա ընտրության, քիչ մասնակցության մեջ շատ տոկոս ձայն ստանա։ Հասկանում եք, սա տեխնոլոգիա է։ Չէ, խնդիրը միայն ընտրության օրը հարց լուծելն է, թե այսօք դժումա նաև ամբողջ համայնքի, ամբողջ հանրապետության ներկայացվածությունը խորհրդարանում։ Դրամաշին խոսել եմ, որ վտանգ կա Երևանի։ Դուք մտածում եք, որ դա դրա անհրաժեշտ։ Ասացի մեր փաթեթը, անգամ Վենետիկա ուղարկվել մեր փաթեթը, Վենետիկա ասել է, որ լավ բան է, բայց իրանք ընդունել են իրաց տարբերակ։ Իսկ երկրում կառավարման համակարգ փոխելու անհրաժեշտություն տեսնում եք, ասենք խորհրդարանականից դարձյալ անցնում նախագահական, կիսանախագահական։ Նախ ուզում եմ ազնիվ լինենք։ Ես միշտ եմ ազնիվ ու անկեղծ ու ասել եմ, որ մենք խորհրդանական համակարգի չենք անց։ Մենք խորհրդանական համակարգ չենք, սա սուպերվարչապետական համակարգ։ Բայց որը ցույց տվեց, որ երևի թե որ անցնենք էլ չի աշխատելու այս երկրում։ Եվ միգուցե քննարկման հարցամասնագիտական հանձնարարողով։ Միգուցե ճիշտ կլինի գնալ կիսանախագահական համակարգի, որ մենք ընտրենք նախագահ, եւ parlamenta մեծ դերակատարում ունենալ, որ բալանս բերի։ Հիմա նայեք ինչ է տեղի ունեցել երկրում։ Մենք չենք ընտրում Երևանի քաղաքապետին, ամենամեծ համայնքն։ Մենք ընտրում ենք ցուցակ առաջի համարդարմա քաղաքապետ, այսօր որ Հայկ Մարությանը հրաժարական տա երկրորդ համարն դառնալու, չեք իմանալու ով է։ Այս ամեն դեպքում ցուցակի առաջին համար ընտրության ժամանակ կարևոր դեր է խաղում, չէ՞։ Այո, բայց առաջնորդվում են դրանով։ Բայց դուք ցուցակ եք ընտրել։ Եվ հետո իրենք կարող են 5 տարվա մեջ անընդհատ այդ քաղաքապետին փոխել առանց ձեր ազդեցության, որտեղ դուք ընտրել եք առաջի համարի համար, օրինակ։ Այս պարագայում առաջի համարի համար չեք ընտրել, ընտրել եք Նիկոլի համար, դրանք հասլա սա հեղափոխության վերարտադրության չի դեմ իշնա։ Քաղաքապետ ինտուիցիա որպես այդպեսին չի եղել։ Մենք ուզում ենք ասել հետևյալը. քաղաքապետ չենք ընտրում։ Վարչապետ չենք ընտրում։ Նախագահ չենք ընտրում։ Պատգամավոր ենք ընտրում, դրանից էլ զրկեցին։ Հիմա մենակ ընտրում ենք ցուցակ։ Բոլորը ոլորտներում ընտրում ես ցուցակի մեջ, իրանք կորոշեն։ Ես որ կուսակցության լիդեր եմ, այդ որոշումների կայացման մեջ կուսակցության ներս եմ դերակատարում ունեմ։ Ես ասում եմ, դա սկալա մի արեք։ Մի արեք, թող մարդիկ Վանաձորում ընտրեն իրանց համար պատգամավոր, Սյունիքում իրանց համար պատգամավոր, հետո էլ այդ պատգամավորն աշխատացնի, հա, այսինքն նախագահի ընտրություն անցկացնել դրա անհրաժեշտությունը կա։ Եթե հետ գնանք կիսանախագահական համակարգին, ապա այո, երկ ժողովուրդը իր նախագահային ուղակի ընտրություններով պետք է ընտրի։ Իսկ այսօրվա դրությամբ նախագահի լիազորությունները մենք հիմա միանշանակ չենք ասում։ Հիմա դա քննարկման առարկա, բայց միանշանակ ծրագրում ունենք գրած հետևյալ կետը, որ գործող համակարգը դեռ միջանկյալ, մինչև մեծ համանդրական ռեֆորմի հարց եք դուք ասում։ Մինչև այդ մեծ ռեֆորմը նախագահի լիազորությունները հնարավոր է բարձրացնել պարլամենտը։ Կա դրա անհրաժեշտությունը այսօր։ Հա, որովհետև մենք ունենք հանրապետության նախագահ, որը կարող է մեծ դերակատարում ունենալ արտաքին աշխարհում, համանդրությամբ նրա լիազորությունները սահմանափակած են նպատակային, որ ոչ մի բան չկարողանան անել։ Այսինքն նախորդներ սահմանափակել, հա։ Այո, այո։ Այս գործողն է չի փոխել։ Դուք կփոխեք։ Մենք կփոխենք եւ կունենանք նորմալ նախագահական ինստիտուտ, թեկուզ խորհրդանի կողմից ընտրված նախագահի, մինչեւ մեծ համանդրական ռեֆորմա։ Եվ խորհրդանական ֆրակցիաների, այսինքն խորհրդանի շարժիչ ուժերի խմբակցությունների դերակատարման բարձրացում։ Այսինքն ֆրակցիաները պետք է բարձր լիազորություններ ունենան։ Պատկերացեք մի բան ձեզ ասեմ։ Ֆրակցիան համանդրական դատա անդիմելու իրավունք չունի, որը ձևավորում է ժողովրդի քվեով եւ կարող է 500,000 քվե ստացած լինի։ Ֆրակցիան չի կարող դիմել ՍԴ։ Օմբուդսմենը կարող է դիմել ՍԴ։ Մի մարդ օմբուդսմենը, մի ինստիտուտ։ Ֆրակցիան, որ խորհրդանի ինստիտուտը չի կարող։ Մարուքյան, նախագահը ունի համանդրական դատարան դիմելու իրավունք։ Քանի անգամ էս վերջին շրջանում դիմեց։ Արդյունքը ո՞րն է։ Այսինքն, եթե իրավունքը կա, բայց դիմում են եւ դրա հետեւանքով օրենքում փոփոխություն չի լինում եւ նույնա օրենքը էլի ստորագրվում է։ Քանի որ նա նպատակ դիմելու իրավունքը ի՞նչ է գալիս։ Նպատակ դիմելու իրավունքի մասին չի խոսքերում, խոսքը գնում է բովանդակային։ Դուք ասում եք այն իրավունքը, որը պատրանքային է։ Դա օթուն բան է, էլի պատրանքային իրավունք է։ Նախագահը շատ դեպքերում կարող է դիմել համանրական դատարան եւ այդպես էլ կա, այդպես էլ եղել է։ Բայց համանրական դատարանը համանրական դատարանը այդ հարցերը որոշում չի կայացնում։ Այսինքն ինչ, օրինակ նախարարը ներկայացրել, վարչապետը նախարարը ներկայացրել, նախագահը չի ուզում ստորագրել։ Ինչու՞ խնդիր կա։ Իրանք չունի։ Կարող է դիմել համանրական դատարան ընդհանրակարգի վերաբերյալ։ Համանրական դատարանը ասում է, ընդհանրակարգը նորմալ է, տեխնազու հետ կապված, եթե դու խնդիր ունես, համանրական դատարանը անելիք չունի։ Այս համանրությունը, որը գրվեց այն ժամանակ, սա ուղղակի այս երկրի գերեզմանափորն է։ Այս համանությունը պետք է փոխել։ Այս համանությունը կա ձեր նախընտրական ծրագրում համանրությունը փոխելու։ Ամենուր խոսում եմ դրա մասին։
Այս ամենության մեջ գրված է, որ Հայաստանի տարածքային ամբողջականության հիրաշխավորը նախագահը չի, վարչապետը չի, կրծա զինված ուժեր, զինված ուժերը որնա, հիմա մեր տարածքները կորցնենք, ով է պատասխանատու։ Ոչ վարչապետը կարա, նայել պատասխանատու։ Բայց պահողը ունի գլխավոր գերագույն հրամանատար, ով է, այսինքն ասենք 18 տարեկան զինվորներն են, ինչ որ գնդի հրամանատար։ Նախորդ գործող սահմանությունների մեջ գոնե գրած էր Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության իրաշխավորը Հանրապետության նախագահն է։ Ինքն է պատասխանատու։ Մի բան եղավ, մի միլիմետր տարածքից կորավ, դու ես պատասխանատու։ Այսօր չունես պատասխանատու։ Այս սահմանությունը ինչ են այդպես գրել, որ երկիրը տալաշ-տալաշ կիսեն բաժանեն սրանան։ Ես դրա համար եմ ասում, այդ բաներ կա հիմքում դրված, ֆունդամենտում դրված, որ քանդում է այս երկրի տունը։ Եվ եթե մենք դրա դեմը չառնենք, չփոխենք, ես ազգակործան ընթացքը չի 3 տարում չի որ դրվել են։ Բայց ես վերջին 3 տարվա մասին չեմ ասում։ Հենց այդա վերջին 3 տարում պետք է այդ փոխվեր եւ չի փոխվել։ Երբ որ ես խոսում եմ, ասում եմ, հա լավ, ինչ է սա սուպեր վարչապետականից խոսում, սա օրը բան, ինչ սուպեր վարչ, այս ժողովրդական երկիր է, բան։ Կերակ ժողովրդական երկիրը։ Պարոն Մարուքյան, նախագահի մասին եմ այնուամենայնիվ ուզում խոսել։ Ասացիք, որ կավելացվի նրա դերակատարումը կամ լիազորությունները արտաքին քաղաքականության։ Միայն արտաքինում, իսկ ներքինում նախագահը լիազորությունների ավելացման կարիք չունի։ Ունի, բայց խորհրդանոց չեն կարող դա անել, որտեղ հոդվածներ կան հանրաքվեի պետքա դնել։ Այսինքն, եթե մենք գնում ենք հանրաքվեի, միգուցե որոշում ենք, որ նախագահին ժողովուրդը ընտրի, ոչ թե պարլամենտը։ Այդ ժամանակ դու արդեն կարող ես լիազորությունները վերանայել, բայց հիմա մենք կարող ենք լիազորությունները տալ արտաքին քաղաքական բնագավառում ակտիվ դերակատարում ունենալ։ Օրինակ արտաքին քաղաքականությունը մշակվի վարչապետի եւ նախագահի հետ համատեղ, հիմա միայն վարչապետի ձեռքում է։ Հասկանալի է։ Պարոն Մարուքյան, քաղաքացիական հասարակության մասին եմ ուզում խոսենք։ Վերջին 3 տարում դրանից առաջ եւ առաջիկայում փոխվել է մեր ընկալումները քաղաքացիական հասարակության հարցում։ Հասարակության ընկալումը, փոխվել, որտեղ ես քաղաքացիական հասարակության դերակատար եմ եղել եւ այնտեղից եմ ես քայլ արել եւ մտել քաղաքական մեծ քաղաքական process-ների մեջ 2012 թվականին։ Այսինքն ես եղել եմ իրապաշտպան, եղել եմ փաստաբանների պալատի անդամ, փաստաբան մինչ օրս էլ կամ եւ ամեն ինչ արել եմ, որ մենք կարողանանք Հայաստանում մարդու իրավունքները պաշտպանել, այս մարդու իրավունքների պաշտպանությունը զբաղվել։ Իմ վերաբերմունքը մարդու իրավունքների վերաբերյալ, մարդու ազատությունների, իրավապաշտպանների, փաստաբանների չի փոխվել։ Եվ եթե դուք հարցնեք նրանց, իմ օրենսդրական գործունեության կամ մեր խմբակցության օրենսդրական գործունեության հիմքում առանցքում դրված է մարդու իրավունքներն ու ազատությունները, մենք միշտ սատարենք կանել։ Ամենաոչ պոպուլյար դատաքնության ժամանակ փաստաբանի վրա թքել են, ծեծել են, սպառնացել են, մենք կանգնել ենք, ասենք, սխալ ենք անում, դատապարտել ենք, որ մարդիկ վախենում են։ Իսկ քաղաքացիական հասարակության դերակատարումը փոխվել է մեր իրականության մեջ այսօր։ Գիտեք, քաղաքացիականությունը դերակատարում ունի այսօր քաղաքացիական հասարակությունը։ Թույլ, թույլ, բայց դա ավելի թույլ, ավելի ուժեղ է, ինչև հեղափոխությունը հետ հիմա է թույլացել, ինչի արդյունքում։ Հեղափոխության։ Հեղափոխության արդյունքում քաղաքացիական դերակատարումը թույլացավ։ Այո, որովհետև եթե դուք նայեք Վարդերի եղափոխությունը Վրաստանում, Վարդերի եղափոխությունից հետո Սաակաշվիլիի կառավարությունը ամբողջապես կամ մեծ մասով ինչ որ ոլորտներում ձևավորվեց ՀԿ սեկտորից քաղաքասարակության։ Եվ դրա արդյունքում ՀԿ սեկտորի կարևոր ուժեղ դերակատարները հոգնացին կառավարություն, ՀԿ սեկտորը թուլացավ։ Նույնը տեղի ունեցավ Հայաստանում։ Այդ ծավալով չէ, ոնց որ Վրաստանում, մեծ Հայաստանում էլ սա եղավ եւ ՀԿ սեկտորը թուլացավ այդ իմաստով։ Բայց դա բան չէ, մեծ ցավ չէ, որովհետեւ ժամանակի ընթացքում նոր մարդիկ են գալիս, նոր կադրեր են գալիս, այսինքն դա ապրող process է։ ՀԿ-ն հասարակական կազմակերպությունը կամ քաղաքացիական հասարակության ցանկացած ինստիտուտ, հիմնադրամ կամ եկեղեցին, նրանք ապրող օրգանիզմներ են։ Այդ օրգանիզմները անդադար ապրում են, ուժեղանում են, մարդիկ են գալիս, մարդիկ են գնում, հա, այդ այսինքն այդ բան չի։ Պարոն Մարուքյան, ժողովրդավար երկրի քաղաքացու կերպարը, քաղաքացիական բարձր դիտակցություն ունեցող քաղաքացու կերպարը ո՞նց կբնութագրեք։ Գիտեք, ինձ համար քաղաքացիական հասարակություն ասելով, ես հասկանում եմ մի հասարակություն, որտեղ կենտրոնում մարդն է, մարդը բարձրագույն արժեք է, եւ այն ինչ որ արվում է պետության կողմից եւ հասարակական ընկալումներում, ինչ որ արվում է,
արվում է հանուն մարդու բարօրության։ Վերջին հաշվով պետությունը ամենաբարձրագույն մարդու կողմից ստեղծված, ամենաբարձրագույն կազմակերպված կազմակերպությունն է, որը կոնկրետ տարածքում, կոնկրետ սուվերենությամբ, կոնկրետ բնակչությամբ իրականացնում է իշխանություն եւ մոնոպոլ հնարավորություն ունի իշխանությունը իրացնելու այդ տարածքում։ Եվ դրա համար այդ իշխանությունը ոչ թե պետքա մարդուն դարձնի միջոց, այլ պետքա մարդուն դարձնի նպատակ։ Քանի որ մեր հաղորդումը արդեն ավարտվեց, ունե՞ք որևէ բան ասելու ընտրողին։ Այո, ես ուզում եմ ընտրողներին ասել, որ այո, բոլորս հուսալքված ենք, այո, բոլորս ապաթիայի մեջ ենք, բոլորս հիասթափված ենք եւ կարծում ենք, թե այլ ընտրանք չկա։ Այս Լուսավոր Հայաստանը ձեզ ասում է, որ կա այլ ընտրանք, քվյարկիր, եւ դրանով նկատի ունենք, որ 5 տարվա ընթացքում ձեր մեկ ձայնով երկրի կառավարմանը մասնակցելու ձեր հնարավորությունից ձեզ մեզ բոլորիս մի զրկեք, որ վաղը մյուս օրը չփոշմանենք։ Հետո չասենք, Դավիթն եկավ, գոգո գնաց։ Հունիսի 20-ին գնանք ընտրական տեղամասեր եւ քվյարկենք հանուն մեր պետության զարգացման, հանուն մեր ոտքի կանգնելու եւ առաջ շարժվելու։ Շնորհակալություն, պարոն Մարուքյան։ Գիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուքյանն էր։ Հանդիպելու ենք։